Эссе радиола хавакуме фотоволтаин вахнака. Скзбит мичевеч, друма апакин таганте, хто стрингерից վերցրած շղթաները ֆոտովոլտային. Արտուրն ավիացիոն ինժեներ է, Թոշակի անցնելուց հետո արդեն 1 տարի իր գիտելիքներն ու փորձը նոր գործում է կիրառում։ Անթերի արտադրանք ստանալու համար պիտի նախ ունենա համապատասխան գիտելիքներ, հմտություններ, ցանկություն, նոր վերաբերում։ Հայաստանում Երևանի կենտրոնում արդեն 1 տարի արտադրվում են արևային վահանակներ։ Սա մեր երկրում արևային պանելների առաջին արտադրությունն է։ Կա անվճար էներգիայի աղբյուր, մեր արևը միլիոններով էներգիա է ուղարկում։ Մենք օգտվում ենք այդ անվճար աղբյուրից։ Արևային պանել ստանալու համար նախ ձևավորում են բջիջները, զոդումից հետո այն պաշտպանիչ թաղանթով եւ ապակիներով լամինացվում է։ Դա թույլ է տալիս, որ տվյալ բջիջները կարողանան ցանկացած եղանակային պայմանների դեպքում 20-25 տարի պահպանել իրենց հատկությունները։ Վահանակներն արտադրության տարբեր փուլերում նաև վերջում տեստավորում են անցնում։ Արտադրողը դրանց առնվազն 40 դար անխափան աշխատանքը երաշխավորում է։ Հետևում ենք, որպեսզի բջիջները նորմալ կպցված լինեն լարերով, վնասված բջիջներն ենք հեռացնում։ Ընկերության հիմնադիրն ասում է, որ արդեն 5 տարի հետևում են արևային էներգիայի ոլորտում համաշխարհային զարգացումներին, վերջին 3 տարին աշխատում են մեր երկրում։ Ձեր ամառվա արտադրած էներգիան ոնց որ դուք կարող եք օգտագործել ձմռանը կամ էլ ցուրտը եղանակներին, այսօրվա օրենսդրությունը թույլ է տալիս դա անել եւ երաշխավորում է եւ նպաստում է, որպեսզի դա արվի։ Այս ընկերությունն իր ամենատպավորիչ ծրագիրը համարում է Ենոքավան գյուղում Տավուշի մարզի ամենամեծ արևային կայանի կառուցումը։ Թեև հետազոտությունները ցույց են տվել, որ արևն այդ տեղանքում այնքան էլ նպաստավոր չէ, սակայն գործնականում արդյունքները գերազանցել են սպասելիքները։ Տեսլական ունենք Հայաստանի էներգետիկան լինի գրեթե 100%-ով վերականգնող էներգետիկայից։ Դեպի դրան պետք է գնալ եւ հասնել։ Կարա պահանջի 10-15 տարի ինտենսիվ աշխատանք։ Այսօր վահանակների արտադրության համար անհրաժեշտ բոլոր նյութերն ու սարքերը ներկրվում են։ Արտադրական ծավալների աճին զուգահեռ հույս ունեն, որ հումքի մի մասը կարտադրվի տեղում։ Այս էտապում ներդրումների քանակը կազմի մոտ ըստ 2 միլիոն դոլար, ապահովում է մոտ 30 աշխատատեղ։ Եվրոպական շուկա վահանակներ արտահանելու համար ընկերությունն այսօր սերտիֆիկացում է անցնում։ Հայկական արտադրության արևային պանելներ արտահանելու համար բանակցում են նաև ուկրաինական, վրացական եւ իրանական ընկերությունների հետ։